Կերաշ նորդեր, հոգևոր հայրեր, Հայաստանի Հանրապետության կառավարության հարգելի անդամներ, Միլանի հայ համայնքի սիրելի ներկայացուցիչներ, շատ ուրախ եմ այսօրվա առիթի համար, շատ ուրախ եմ այսօր այստեղ ներկա գտնվելու և իրար հետ լինելու առիթով, և շատ խորհրդանշական է, որ ես Իտալիայում ժամանել պաշտոնական այցի առիթով, բայց առայժմ գտնվում եմ բացառապես հայկական օրակարգի շրջանակներում, և մենք այստեղ եկանք Վենետիկից, որտեղ այցելեցին մեր պատվիրակության հետ Սուրբ Ղազար կղզի Մխիթարյան միաբանություն, և ահա մեր երկրորդ հանգրվանը Միլանի հայ առաքելական եկեղեցին է, և իսկապես սա շատ սիմվոլիկ է, որովհետև այս ամենը մենք կապ չունի ինչ օրակարգով և որ երկիր են գնում, սկսած Սինգապուր կատարած հիմայցի ընթացքում մենք տեսնում ենք հայկական, հայոց պատմության յուրօրինակ նմուշներ աշխարի բոլոր կողմերում, մենք հանդիպում ենք մեր հայրենակիցների հետ, և թերևս մեր այսպիսի սփռվածությունը աշխարում որպես կանոն մենք ընկալում ենք, և դրա մեջ ճշմարտություն կա մեր պատմական դժբախտության հետևանք որպես, բայց հիմա այս նոր ժամանակներում մենք փորձ պիտի անենք այդ պատմական մեր դժվարությունները կամ ավելի ճիշտ այդ դժվարությունների հետևանքները դարձնելու մի նոր առավելություն մեր ժողովրդի, մեր պետության, մեր ժողովրդի համար, որովհետև այս ուժը, որ մենք ունենք ամբողջ աշխարում, այն կառուցողական ուժը շատ կարևոր եմ համարում. Սինգապուրի ամենահին եկեղեցին հայկական եկեղեցին է. Եվ ուզում եմ ընդգծել, որ հայերը բոլոր երկրներում, որտեղ եղել են, նպաստել են այդ երկրի շենացման, ավանդ են ունեցել այդ երկրի տնտեսության, մշակույթի, գիտության, կրթության մեջ. Եվ սա թերևս մեր ազգի, մեր ժողովրդի բնորոշ ամենակարևոր գիծն է. Եվ ինչպես, եթե թարգմանենք այս աստացը ժամանակակից տերմինաբանությամբ, սա պիտի դառնա գիտությունը, կրթությունը, տեխնոլոգիան, պետք է դառնա մեր ժողովրդի, մեր պետության 21-րդ դարի առանցքային իմիջը, մենք այս իմիջով պետք է ներկայանանք նախ ինքներս մեզ, ապա և աշխարհին։ Սրբազանը խոսեց փոփոխությունների մասին, ես երբ նա խոսում էր, ես այս ընթացքում հիշեցի, որ երկու թե երեք օր առաջ իմ Facebook-յան էջում տեղադրել էի Ղուկասի ավետարանից 10 մնասի առակը, որ իմ կարծիքով փոփոխությունների մասին, ընդհանրապես ներողություն խնդրելով, որ ձեր ներկայությամբ, հոգևոր հայրերի ներկայությամբ և այս պանիքի ներքո պիտի խոսեմ ավետարանից, բայց ես միշտ փորձել եմ ավետարանի մեջ գտնել ոչ միայն զուտ հոգևոր կամ կրոնական կյանքին, այլև աշխարհի կյանքին առնչվող իմաստներ։ Եվ 10 մնասի առակը հետևյալի մասին է, համոզված եմ բոլորդ գիտեք, բայց իմ խոսքը կառուցելու համար կարճ պատմեմ։ Մարդը, Տերը, ինչ որտեղ մեկնելուց առաջ, ինչ որ նպատակով հրավիրում է իր ծառաներին, և նրանց տալիս է 10 մնաս կամ 10 դրամ, և հորդորում է նրանց վերցնել այդ դրամը, և խոստանում է, որ վերադարձին պիտի հաշիվ պահանջի այդ դրամի համար, և երբ վերադառնում է, կանչում է առաջին ծառային և ասում է, ինչ արեցիր իմ դրամը, նա ասում է, որ ահա ես քո այս դրամը
աշխատացրի եւ շահեցի եւս 10 դրամ եւ Տերը գովում է ծառային, ասում է եւս 10 քաղաքի կառավարիչ կդարձնեմ քեզ, եթե շատ ճշգրիտ չես, ոչինչ չեն ելելի։ Երկրորդ ծառային է ասում, նա էլ ասում է, ահա քո դրամը կիրառելու արդյունքում եւս 5 դրամ շահեցի, նրա նույնպես գովում է, ասում է, եւս 5 քաղաքի կառավարիչ կդարձնեմ քեզ։ Եվ երրորդ ծառային, երբ հրավիրում է, երրորդ ծառան ասում է, գիտեի, որ խիստ մարդ ես եւ հնձում ես այն, ինչ չես ցանել, վերցնում ես այն, ինչ չես դրել, եւ չկորցնելու համար քո տված դրամը ես ահա պահեցի եւ նույն կերպ վերադարձնում եմ քեզ։ Եվ Տերը բարկանում է այդ ծառայի վրա, ասելով, որ ինչու այդ դրամը չկիրառեցիր եւ դրանից շահույթ ձեռք չբերեցիր, եւ որպես պատիժ ասում է, վերցրեք սրանից այս 10-ը մնասը եւ տվեք նրանց, ովքեր շահել են արդեն 10 եւ 5 քաղաքներ, եւ եզրակացությունը հետեւյալն է, երբ նրան ասում են, բայց չէ՞ որ նրանք արդեն ունեն այդ գումար, ինչու ես նրանց նոր գումար տալիս, եւ շատ կարեւոր պատասխան է հնչում, ասում է, ով որ ունի, նրան կտրվի, ով որ չունի, նրա չունեցածից էլ կվերցրի։ Սա իրականում ինձ համար փոփոխությունների մասին է, թե ինչ է տեղի ունենում այն անհատների, այն, եթե կուզեք, ժողովուրդների հետ, որոնք վախենում են փոփոխություններից, որոնք վախենում են քայլ անելուց, որոնք վախենում են իրենց ունեցածը կորցնելուց։ Այս առակը հենց ճշգրիտ դրա մասին է։ Եվ ուզում եմ ասել, որ մենք անընդհատ այդ տրամաբանության մեջ ենք եղել, մենք անընդհատ վախեցել ենք կորցնել։ Մենք այսօր էլ շատերը ցավոք սրտի վախենում ենք կորցնել, մենք վախենում ենք կորցնել մեր ինքնությունը, մենք վախենում ենք կորցնել մեր մշակույթը, մենք վախենում ենք կորցնել մեր երկիրը, եւ դրա արդյունքում իրականում կորցնում ենք, եւ մեր պատմությունը սա բազմիցս ցույց է տվել։ Եվ այս առակը առաջին հերթին նրա մասին է, որ մենք ահա չունեցողի կարգավիճակից, որից անընդհատ վերցվում է, պետք է ինքներս մեզ փոխակերպենք ունեցողի կարգավիճակի, որին անընդհատ տրվում է։ Իսկ սրա համար մենք չպիտի վախենանք ներդնել, մենք չպիտի վախենանք գործողություններից, որովհետև այդ դրամը, ավետարանի այդ դրամը, որ ներդրվում է, շատ մեծ հավանականություն կար, որ նա նաև կարող էր կորսվել, բայց աստվածաշնչյան ճշմարտությունը մեզ ասում է, որ եթե ուզում ես ձեռք բերել, առաջին հերթին պետք է հաղթահարես կորցնելու վախը։ Իհարկե այդ վախի հաղթահարումը անգիտակից կամ բնազդային երևույթ չէ, դրա համար պահանջվում է ջանք, դրա համար պահանջվում է հմտություն, եւ ահա մեր փոփոխությունների եւ մեր կառավարության ամենամեծ առաքելությունը հետեւյալն է. օգնենք ինքներս մեզ կորցնելու վախը հաղթահարելու գործում, որովհետև քանի դեռ չենք դադարել վախենալ մեր 10 մնասը կորցնելուց, երբեք եւս 10 մնաս չենք ունենալու։ Եվ սա է մեր կառավարության ամենամեծ առաքելությունը։ Մենք ուզում ենք, որ մենք ճեղքենք եւ հաղթահարենք, մանավանդ որ դուք շատ ճիշտ նշեցիք, շատ ճիշտ նշեցիք, ահա այդ 10 մնասն է նաեւ անկախ պետությունը, որը մենք ձեռք բերեցինք այդ թվում Աստծո աջակցությամբ համոզված են։ Ահա այդ 10 մնացն է նաև արցախյան հերոսամարտը եւ մեր ժողովրդի տարած հաղթանակը, որը մենք ձեռք բերեցինք մեր ժողովրդի, մեր ազատամարտիկների ջանքերի գնով։ Եվ ահա ինչ ուրեմն պետքա վախենանք, կամ հարց հետևյալն է, իսկ ինչ արեցինք մենք այդ 10 մնասը, ինչ ենք անում, ինչ ենք անում մենք մեր պետականության հետ, ինչ ենք անում մենք մեր հաղթանակի հետ, եւ ինչ արեցինք նախորդ 30 տարիներին։ Ահա եկել էր, եւ թույլ տվեք ասել, որ այս ամենի մեծ
մեծ խորհուրդ կա, որ ահա 30-ամյա քաղաքական էլիտայի ժողովուրդը պահանջեց իր հաշիվը, ասեց, ահա քեզ տվել ենք 10 մնասը, իդեմս հայոց պետականության, եկեք և հաշիվ տվեք, թե ինչ է կարել այդ պետականության հետ։ Եվ պատասխանը մեկն էր, գիտեք, մենք քանի որ վախեցանք կորցնել այդ պետականությունը, հա պահեցինք այն 10 մնասի նման, պինդ, փակված, որպեսզի այն վերադարձնենք, և ժողովուրդը ձայն բազմած, ձայն Աստծո բանաձևով ասաց, որ ձեզնից պետք է վերցվի դա, և վերցվեց դա։ Նկատի ունեմ երկիրը կառավարելու այդ արտոնությունը, և հետևաբար ինչ ենք անում մենք և ինչ ենք անելու մեր ժողովրդի տարած հաղթանակներով։ Հա, մեր ժողովուրդը ջանք է գործադրել և հասել է հաղթանակների, և 10 մնասի հաշիվը պահանջելու ժամանակներն են հիմա, եկել են արդեն, և 2018 թվականի իրադարձությունները հենց 10 մնասի համար պահանջված հաշիվների արգասիքն։ Եվ ես ուզում եմ ասել, որ ահա նաև այս պատճառով մենք չենք վախեցել և չենք վախենում փոփոխություններից, որովհետև 2018 թվականից հետո Հայաստանի Հանրապետությունում չի եղել մի փոփոխություն, որից Հայաստանի ժողովուրդը տուժի, Հայաստանի Հանրապետությունը տուժի, հայ ժողովրդի միասնականությունը տուժի, և այս փոփոխությունների պրոցեսը շարունակվելու է, և մեզ ընձեռված է 10 մնասը անընդհատ ներդրվելու է, և անընդհատ մեզ բերելու է նորանոր 10 մնասներ, և մենք ուզում ենք մեր ժողովրդի առաջ հաշիվ տալու այդ եզրափակիչ հաշիվը տալու օրը ասենք, ահա, ահա ներդրել ենք այդ 10 մնասը, և ստացել ենք ուժեղ և հզոր Հայաստանի Հանրապետություն, ուժեղ և հզոր կրթություն, ուժեղ և հզոր տնտեսություն, ուժեղ և հզոր բանակ, ուժեղ և հզոր հատուկ ծառայություններ, ուժեղ և հզոր ի վերջո, ժողովրդին ծառայելով այդ ժողովրդին դարձրել ենք, և միասին դարձրել ենք շատ ավելի և շատ ավելի հզոր, և շատ ավելի ուժեղ, և շատ ավելի ինքնավստահ։ Գերաշնորհներ, շնորհակալ եմ, որ ձեր խոսքով առիթ տվեցիք, որ այն ինչ ուզում էի ասել, ասեի ավետարանական մոտիվներով։ Շնորհակալ եմ, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ասել նաև, եզրափակելով խոսքս, որ սիրում եմ բոլորիդ, որ հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ, և շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Այո, շնորհակալ եմ, հաճույքով կպատասխանեմ ձեր հարցին։ Գալու առիթով ամբողջ հյուսիսային Իտալիայից են մարդիկ ժամանել։ Այո, հա, ես գիտեմ, դա համայնքից կարելի է մեկին առիթով։ Հաճույքով, ինչքան ժամանակ ունենք, կարողակարգը կհուշի և մոտենան կավարտին։ Ոչ միքանը, Thank you.
Շնորհակալ եմ շատ։ Ես հիմա ուղղակի այս ընթացքում բացեցի իմ մոտ եղած տեղեկատվությունը տեսնելու համար, թե Ստեփան Ավանում, օրինակ, մենք ինչ սուբվենցիոն ծրագիր ենք իրականացնում։ Առաջին տեղեկատվությունը ուղղակի հետևյալն է. Այս աշխատանքները ավարտված են, իդեպ, ուրեմն ասֆալտապատվել է Ստեփան Ավանում ներհամայնքային 3250 քառակուսի մետր ճանապարհ, կատարվել է 2853 քառակուսի մետր փոսալցում, և ընդ որում համայնքի փողոցների ասֆալտապատումը արվել է այնպես, որ համայնքի բնակիչների, այդ թվում նաև փակ դպրոց հաճախող սաների համար ապահով և հարմարավետ տեղաշարժի հնարավորություն ստեղծելու համար։ Այսինքն, նախագծված է այնպես, որ հատկապես դպրոցականներին հարմար լինի։ Հիմա նայում եմ Լոռու մարզում, ուղղակի միատանցնեմ, տեսնեմ ուրիշ բան ունենք Ստեփանա Վանում, թե չունենք։ Այս պահին չունենք Ստեփանավանում, բայց ես ձեզ ասեմ, ինչում է ամենամեծ պրոբլեմը։ Այո, մեծ ծավալով սուբվենցիոն ծրագրեր ենք մենք իրականացնում, և այս տարի կարող ենք առաջին անգամ 10 միլիարդ դրամ ծախսել սուբվենցիոն ծրագրերի վրա։ Նախորդ տարի նույնպես մենք սուբվենցիոն ծրագրեր ենք իրականացնում և պատրաստ ենք հատկացնել 10 միլիարդ դրամ։ Սուբվենցիոն ծրագրերը, որպեսզի պարզ լինի, թե ինչ են, դրանք հետևյալն են. կառավարությունը ֆինանսավորում է 60% մոտավորապես, բայց 40% պետք է համայնքը ֆինանսավորի, և սրանով մենք ուզում ենք ստեղծել շահագրգռություն, որպեսզի համայնքները իրենց եկամուտները ավելացնեն, և համայնքի բնակիչները նույնպես իրենք շահագրգռվեն հարկեր վճարելու առումով, որովհետև ինչ երևույթ կարոնակ շատ համայնքներում համայնքի ղեկավարները հարկեր չեն հավաքում, մտածելով դե լավություն անեն մարդկանց, որպեսզի հաջորդ ընտրություններում իրենց ընտրեն, բայց դրա արդյունքում լինում են քանդված ճանապարհներ, փողոցներ և այլն, և մենք հիմա ցույց ենք տալիս, փորձում ենք ամենակարևոր մտածողության փոփոխությունը, որ ուզում ենք անել, մենք ուզում ենք ցույց տալ Հայաստանի քաղաքացիներին, որ պետությանը հարկեր վճարելով նրանք ներդրում են անում իրենց ապագայի մեջ, որտեղ դրանով կառուցվում են ճանապարհներ, դրանով կառուցվում են դպրոցներ, նորոգվում են մանկապարտեզներ, ջրագծեր, լուսավորություն և այլն, և այսպես շարունակ։ Իհարկե, այս մտածողության, այս փոփոխության համար առաջին քայլը կառավարությանն է, որը պիտի ինքը հրաժարվի կոռուպցիայից, այսինքն այդ միջոցները թալանելուց, և պետք է քաղաքացիներին համոզի, որ ինքը արդյունավետ ծախսեր ի վիճակի է անել, և մենք գնում ենք այդ ճանապարհով։ Բայց գիտեք, տեսեք, դուք խոսում եք Ստեփան Ավանի մասին, այնտեղ արկա պրոբլեմների մասին, ես ուրիշ բան հիշեցի։ Ես հիշեցի, որ օրինակ սոցիալական նպաստների ոլորտում կոռուպցիոն ամենամեծ բացահայտումներից մեկը տեղի ունեցել Ստեփան Ավանը։ Եվ ինչ է տեղի ունեցել։ Հետևյալը, որ սոցիալական ապահովության ծառայությունը փարոզ հայտնի համակարգի միջոցով նախնական տվյալներով հաշտակվել է մոտավորապես 500 միլիոն դրամ։ Եվ ինչպես է եղել, որ պաշտոնյաները իրենց կեղծ տվյալներ ստեղծելով գոյություն չունեցող մարդկանց անուններով, ավելի գոյություն ունեցող մարդկանց անուններ, բացել են ընտրացուցակները, անուն ազգանունը վերցրել են, անձնագրի տվյալները վերցրել են, կեղծ նպաստառուի գործ են ստեղծել, նպաստ են նշանակել մարդկանց, և այդ գումարները յուրացրել են։ Եվ հետևաբար, գիտեք, հենց էդ էլ այս 10 մնասի առաքի տրամաբանության մեջ է, որովհետև այդ 500 միլիոն դրամը այնուամենայնիվ գոյություն ունեցել, այդ 500 միլիոն դրամը կարող էր դառնալ, եթե այդ 500 միլիոն դրամը ներդրվեր Ստեփան Ավանում, կլինեին ճանապարհներ, բազմաթիվ
փոփոխություններ կլինեին, բայց դա տեղի չի ունեցել։ Եվ հիմա այսօրվա փոփոխությունը հենց դրա մեջ է, հենց բովանդակային փոփոխությունը հենց դրա մեջ է, եւ ես ուզում եմ հույս հայտնել, որ կոռուպցիայի դեմ պայքարը Հայաստանում չի լինի միայն կառավարության գործով, որտեղ շատ կարևոր է ցավոք սրտի, մենք պետք է խոստովանենք։ Ինչալոս իրավիճակը փոփոխելու համար իրավիճակի ախտորոշումը շատ կարևոր է։ Ցավոք, այո, ժամանակի ընթացքում շատ ու շատ քաղաքացիներ իրենք նույնպես ներգրավված են եղել կոռուպցիոն պրոցեսների մեջ, եւ պետք է հասկանանք, որ կոռուպցիայի դեմ պայքարը միայն կառավարության կամ իրավապահ մարմինների խնդիրը չէ, այլ նաև քաղաքացիների խնդիրն է, եւ երկիրը հնարավոր է ճգնաժամից դուրս բերել, նոր վիճակի հասնել, եթե կառավարությունը եւ ժողովուրդը նույն տրամաբանությամբ գործեն, քաղաքացիները նույն տրամաբանությամբ գործեն։ Հեղափոխությունից միջև այսօր այդպես էլ կա, եւ ես համոզված եմ, որ այդպես էլ կշարունակվի, եւ Ստեփանավանը, Գյումրին, Սպիտակը, Երևանը, բոլոր քաղաքները ու գյուղերը քայլ առ քայլ կվերակառուցվեն, կնորոգվեն, բայց ամենակարևորը այսօր Հայաստանի Հանրապետությունում նորոգված է մարդկանց հավատը սեփական ուժերի եւ սեփական երկրի ապագայի նկատմամբ, եւ սա ամենակարևոր նորոգումն է, որ տեղի ունեցել, եւ այս փոփոխությունը իր հետ բերելու է շատ ավելի մեծ փոփոխություններ։ Շնորհակալ եմ։ Հաճույքով։ Խնդրեմ, դուք եք ձեր հայտիք եք բարում։ Այո։ Շատ լավ, հասկանալի է հարցը, բայց հասկանալի է, ես ներողություն խնդրելով հարցին պատասխանեմ իմ սեփական օրինակով։ Իմ որդին սովորում էր Տարտուի համալսարանում։ Եվ 2017 թվի 18 թվի նախաշեմին, այն ժամանակ ես վարչապետ չէի, անդիմադիր քաղաքական գործիչ չէի, եկավ Հայաստան և այլևս չվերադարձավ, որովհետև մարտին լրանալու էր նրա 18 տարեկանը և արդեն ինքը պիտի ծառայեր բանակում։
Այսինքն սկզբունքորեն եւ ասում եմ ես եւ այն ժամանակ ես անդիմադիր էի վարչապետ չէի Հայաստանի Հանրապետության, բայց հետո այնպես ստացվեց, իրադարձությունները զարգացան, այսինքն ես դարձա վարչապետ, բայց այն ժամանակ մենք գիտեինք, որ ինքը պետք է զորակոչվի բանակ։ Եվ ես հասկանում եմ, որ մենք իսկապես բազում հանգամանքներով սփռված ենք ամբողջ աշխարհում, եւ էլի մի դեպք հիշեմ 2017 թվականին, երբ ես այն ժամանակ ազգային ժողովի պատգամավոր էի, եւ պատգամավորներով մեկնել էինք զորամասերից մեկը ներկա լինելու զինվորների երթման արարողության, եւ ինձ այդտեղ դուք երբ որ ասում էիք իտալերեն, հայերեն իմանալու հետ կապված, ինձ ահավոր հուզեց մոտավորապես մի քանի, համենայն դեպս մենք այսպես շարված էինք, բոլորին չէինք լսում, ահավոր հուզեց մի քանի տեսարան, երբ զինվորները այդ երթման գրքույկը վերցրած թոթովախոս հայերենով ակնհայտ ռուսերեն առոգանությամբ Հայաստանի զինված ուժերում ծառայության անցնելու կապակցությամբ երթում էին տալի, զինվորական երթում։ Իմ առաջին կոչը այն է, եւ ես ուրախ եմ, որ դա որևէ մեկը չի կարող ասել, հա, ձենը տակ տեղից է դուրս գալիս, բա կասես, բա ինչ կանես։ Ուրախ եմ, որ իմ որդին այսօր ծառայում է զինված ուժերում, ընդ որում ես այն ժամանակ, երբ որ ընդդիմադիր պատգամավոր էի, ես որոշել էի, որ իմ որդին չպետք է փորձի բուհ ընդունվել Հայաստանի Հանրապետության տարածքում, որ ընդեղ չգիտեմ պարկետումով տեղի հավակնություն ունենա, եւ իմ որդին հիմա ծառայում է զինված ուժերում, եւ ես մեր բոլոր որդիներին կոչ եմ անում, ովքեր զինապարտ է, գալ հայրենիք եւ զինվորական ծառայություն անցնել հայոց բանակում, մանավանդ որ բանակում այսօր շատ ծավալուն բովանդակային փոփոխություններ են տեղի ունենում, եւ հայրենիքի առաջ պարտքը կատարելը կարծում եմ կարեւոր է բոլորի համար, առաջին հերթին ինքնազգացողության, ինքնագնահատականի եւ ապագայի համար։ Սա իմ առաջին արձագանքն է, բայց ես ուզում եմ ասել, որ մեր օրակարգում կա նաեւ հարց, թե արդյոք կան մարդիկ, ովքեր օբյեկտիվ պատճառներով չեն կարող այսպես վարվել, եւ գուցե թե նրանց իրավիճակը մի փոքր այլ է, եւ մենք այդ դեպքերը նույնպես կքննարկենք, բայց ես հիմա չեմ կարող ասել, թե ինչ եզրակացության կգան։ Իմ առաջին ցանկությունը, նաեւ խնդրանքը, նաեւ ակնկալիքը, նաեւ պահանջը այն է, որ Հայաստանի Հանրապետության զինապարտ բոլոր քաղաքացիները գան Հայաստան, զորակոչվեն բանակ եւ ծառայություն անցնեն որպես Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի, Հայաստանի Հանրապետության հաղթական զինված ուժերում։ Շնորհակալ եմ։ Իմ տղան էլ պետք է սովորեր 3 տարի, եկելա ծառայելա, իմ տղան, այսինքն ես հիմա ձեր տեղում, ձեր իրավիճակում եմ։ Հիմա դեսպանատուն կարող է դիմել, հայրենիք վերադառնալու համար փաստաթուղթ կարող է ստանալ, գալ անձնագիր ստանալ, բժշկական հանձնաժողով անցնել, առողջությունը հաստատել, զորակոչվել բանակ, ծառայել, ավարտել եւ գալ կրթությունը ուսումը շարունակել։ Ես եմ ճշտում։
Քարահունջի վերաբերյալ ինչ իմաստով։ Հույս ունեմ քարահունջի օղին նկատիչը։ Ես ուզում եմ, գիտեք, այնքան հետաքրքիր է, էլի, այսինքն ամբողջ, ասենք, եգիպտական բուրգերում արդեն 100 քանի տարի, 130-150 տարի պեղումներ են տեղի ունենում, հայտնագործություններ են տեղի ունենում, եւ ասենք, ես չգիտեմ, այնտեղ ահազանգ կա, որ պեղումները արվում են հատուկ նրա համար, որ նենգափոխեն հուշարձանի էությունը։ Հասկանում եք, այդպիսի պեղումներ նենգափոխելու պատճառով տեղի ունենում միայն Հայաստանում, չգիտես ինչու։ Միշտ Հայաստանում որևէ հուշարձանի, երբ որ որևէ մեկը մոտենում է, նա ունի միայն մի նպատակ՝ նենգափոխել, ոչնչացնել, թաքցնել, փոխել, դարձնել, չգիտեմ ինչ որ, այս որտեղից մեզ այս մտածողություն, որտեղից ես ուզում եմ հասկանամ, էլի 10 մնասի առակն, այսօր ինչ սիմվոլիկ ամեն ինչ 10 մնասի շուրջա, վայ մեր հուշարձանին մոտ չգա, բոլորը տնդունեք, որ նա 25,000 տարվա հուշարձաննա, բայց հանկարծ չուսումնասիրեք, հավատացեք ավանդույթին, այ այն սարի վրա կա մի հովիվ պապիկ, որը վստահաբար գիտի, որ դա 25,000 տարվա հուշարձան է, բայց հանկարծ գիտական մեթոդ չկիրառեք, որովհետև այն ինչ որ գիտի պապիկը, որը այդտեղ, նրա պապիկն էլ եւ 20,000 տարի նրանք այդտեղ իրենց հոտն են արածացնել, այ դուք հավատացեք նրան, որ դա 12,000 տարվա, բայց գիտական մոտեցում հանկարծ սա կներեք, այս մոտեցումը ինչքան էլ բարդ լինի, ես համարում եմ խայտարակություն, որը մեզ խայտարակ է անում մեր առաջ եւ բոլորի առաջ։ Չի կարելի էսպես, այ հանկարծ գիտական, սա հասկանում եք, մեզ, ես խոսում էի նոր իմիջի մասին, բայց մենք անընդհատ ինչ-որ մի ուժ կա, որ մեզ անընդհատ գլորում տանում է այդտեղ, որ այ պեղումներ են Հայաստանի Հանրապետությունում, հա, ուրեմն մեր հուշարձանը բան են անում, ոչնչացնում են։ Կրթական համակարգում ուզում են բարեփոխումներ, ոչնչացնում են մեր ազգային ինքնությունը, ուզում են բարձրագույն ուսումնական հաստատությունները վերափոխել, անպայման ուզում են ոչնչացնել մեր գիտությունը, բա Մխիթար Գոշը ուր մնաց, բա Անանյաս Իրակացին ուր մնաց։ Չի կարելի այդպես, ժողովուրդ ջան, մենք չենք կարող այս ձևով ժամանակակից աշխարհում, հեսա գալու է մեզնից էլ է Աստված հաշիվ պահանջելու, ասելու է ձեր պետականությունը, որ ձեզ տվել են, ինչ է կարել, մենք ասելու ենք, այ տեսեք քարահունջը, չենք թողել ոչ մեկ մոտենա քարահունջին, որովհետև գիտենք, որ դու Աստված, նախանձոտ Աստված ես, եւ պատժել, մենք վախեցանք, որ դու մեզ կպատժես, եթե մենք քարահունջին մոտիկ թողենք որևէ մեկին, եւ Աստված ինչ կասի մեզ, կասի չար ծառա, այ քեզնից կվերցնեմ քո չունեցածը եւ կտամ նրան, ով ունի։ Ես դրա համար եմ խոսքում ասում, ես ուզում եմ, որ մենք չունեցող ժողովրդից վերածվենք մեր մտածողության մեջ, որովհետև իրականության մեջ մենք ունեցող, չունեցող մտածողությունից դառնանք ունեցող մտածողություն։ Ես ձեզ հավաստիացնում եմ, Հայաստանի Հանրապետությունում կա լեգիտիմ ժողովրդի քվեն ստացած իշխանություն, եւ որևէ մեկը չի կարող որևէ բան վերցնել հայ ժողովրդից մեր պատմությունից, քանի դեռ ես Հայաստանի Հանրապետության առնվազն, ինձնից հետո էլ կգան նոր վարչապետեր, համոզված եմ ժողովրդի կողմից ընտրված, որովհետև ժողովրդավարությունը
Հայաստանում անշրջելի է եւ այդ պայմաններում ոչ մեկ ոչ մի բան չի կարող վերցնել։ Ես գուցե լսեիք իմ պատասխանը, թե գնում եք արդեն։ Ուրեմն, տեսեք, անընդհատ ասում են ատելության քարոզ, իսկ ով եւ որտեղ է տանում այդ ատելության քարոզը։ Գիտեք, եթե Հայաստանում եղել են իշխանություններ, որոնց նկատմամբ ժողովրդի ունեցած միակ զգացումը ատելությունն է, դրանում իմ մեղքը ո՞րն է։ Մենք ում ենք կոչ արել, որ ատեն։ Ընդհակառակը, մեր հեղափոխությունը եղել է սիրո եւ համերաշխության հեղափոխություն։ Երբ որ ասում է, ասում են, որ Արցախի հարցում մենք չունենք ռազմավարություն, իսկ որն էր Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի ռազմավարությունը, մեղրին տանք, մեղրին տաններ ռազմավարությունը, թե այն էր, որ այսպես ասած, ինչպես իրենք էին բանակցում Ադրբեջանի 7 շրջանները վերադարձնենք խաղաղության դիմաց, որն էր ռազմավարությունը Սերժ Սարգսյանի, որ Աղդամը մեր հայրենիքը չէ, եւ հիմա նրանք մեզ մեղադրում են, որ մենք հող ենք վերադարձնում։ Իսկ որ ինստիտուտները, այո, եթե պետական ինստիտուտ ասելով նկատի ունեք կոռուպցիա, այո, այդ ինստիտուտը քանդված եւ ջախջախված է, եւ այդ ինստիտուտի ողնաշարը ջարդված է Հայաստանի Հանրապետությունում։ Եթե դուք ատելություն ասելով նկատի ունեք մեր այն պնդումը, թե գողացված մինչեւ վերջին կոպեկը վերադարձվելու է, այո, վերադարձվելու է։ Իմիքայլոս, Իմիքայլոս, Իտալիայում, այսօր Իտալիայում թաքնված են որոշ ամենահայտնի կոռուպցիոներներ, եւ որևէ մեկը հույս չունենա, թե պլստալու է Հայաստանի արդարադատության ձեռքը, հասնելու է նրանց, չգիտեմ Վատիկանների որ պատվալներում են պահկված, վզներից բռնելու են, քանեն տանեն, կանգնեցնեն դատարանները, եւ գողացված վերջին կոպեկը պետքա վերադարձնեն ժողովրդի։ Պետքա վերադարձ, բայց մենք քարոզում ենք սեր, եկեղեցում ենք մենք գտնվում, ես ինքս, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսն էր սեր քարոզում, բայց երբ որ եկավ ժամանակը, նա մտավ տաճարի տարած եւ շուրը տվեց սեղանները, ասելով, որ այս տաճարը, սրբության տաճարը դուք դարձրել եք առևտրի եւ դալալության միջավայր։ Նույնիսկ Հիսուս Քրիստոսը մտավ տաճար եւ շուրը տվեց այն սեղանները, որտեղ պղծվում էին սրբությունները, եւ մենք չենք կանգնելու ոչինչի առաջ։ Ովքեր ես հրաժարականի մասին մտածելու կարիք չունեմ այնքան ժամանակ, քանի ունեմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի վստահությունը։
Իսկ երբ որ ունենամ ժողովրդի վստահությունը որևէ մեկին, չեմ թողնի, որ նույնիսկ ակնարկի դրա մասին։ Ռոպե առաջ, որովհետև վարչապետը, որը չունի ժողովրդի վստահությունը, անկախ անձերից, չարիք է երկրի համար։ Ղեկավարը, որը չունի երկրի վստահությունը, ժողովրդի վստահությունը, անկախ անձերից, չարիք է երկրի համար, այնպես ինչպես կներեք, չարիք են եղել բոլոր ղեկավարները, սկսած 1996 թվականից, երբ որ առանց ժողովրդի վստահության տիրացել են իշխանությանը և փորձել են պահել այդ իշխանությանը։ Մեր օրոք այդպիսի իշխանություն և այդպիսի իրավիճակ չի լինելու։ Ես ներողություն եմ խնդրում մի վերապահում, 1999 թվականի խորհրդանական ընտրությունների արդյունքներով Հայաստանում ձևավորվել է իշխանություն, որը ունեցել է ժողովրդի վստահությունը, բայց որը ցավոք գլխատվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին, սա կարևոր ուղում է։ Այո, շատ լավ,
Գիտեք, ընդհանրապես մշակութային ժառանգությունը եւ մշակութային քաղաքականությունը շատ կարեւոր է մեր հենց ինքնության պահպանման եւ զարգացման տեսակետից։ Ես ուղղակի միջայլոց ասեմ, որ մենք մշակութային ժառանգության պահպանման խնդիր ունենք եւ Հայաստանում եւ Հայաստանի տարածքից դուրս, ամբողջ աշխարհում մենք ցավոք սրտի բարեբախտաբար մենք աշխարհում այնքան շատ մշակութային ժառանգություն ենք ստեղծել, որ հիմա երբեմն դժվարություններ ենք ունենում այդ մշակութային ժառանգությունը պահպանելու։ Ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետությանը, այո, մենք քննարկում ենք եւ իմիջայլոց նաեւ հայ առաքելական եկեղեցու հետ ենք քննարկում, որ պետք է պետական ծրագիր լինի նաեւ բազմաթիվ տաճարներ, որոնք չեն գործում որպես գործող եկեղեցի, պետական ծրագիր իրականացվի որպես մշակութային ճարտարապետական հուշարձաններ պահպանելու համար։ Մենք գիտեք, կարևոր ծրագրեր ենք իրականացնում մշակութի ոլորտում։ Օրինակ, շատ երկար տարիներ համոզված եմ շատերդ լսել եք, որ Հայաստանի ազգային պատկերասրահը ահազանգում էր, որ բավարար պայմաններ չլինելու պատճառով գլուխգործոցները փչանում են պահեստարաններում, եւ մենք ընդհանեն ամիսներ առաջ միջոցներ տրամադրեցինք, որպեսզի պատկերասրահում ժամանակակից օդափոխիչ համակարգ տեղադրվի, որը կփոխի իրավիճակը։ Եվ հիմա այդ ծրագիրը իրականում է։ Մենք հիմա ծրագիր ենք իրականացնում երեխաներին մշակույթի հետ, քանի որ դուք մշակութային քաղաքականության մասին եք, մշակույթի եւ երեխաների առնչությունները կազմակերպելու։ Առաջին անգամ պատմության մեջ Հայաստանի պետական բյուջեից տրամադրված են միջոցներ, որ բոլոր աշակերտները երկրի առանց բացառության պետական բյուջեի հաշվին տարին մի անգամ այցելել թատրոն, մի անգամ թանգարան եւ մի անգամ համերգասրահ։ Սրան զուգահեռ մենք իրականացնում ենք ծրագիր, որ որևէ համերգից առաջ նվագախմբի մի քանի երաժիշտներ այցելում են դպրոց եւ դպրոցում ներկայացնում են կտորներ առաջիկան սպասվելիք համերգից, եւ երեխաներին բացատրում են այդ դասական երաժշտության, ինչու է գնող գործոց, ինչ են իրենք պատրաստվում նվագել, եւ երեխաներին հրավիրում են համերգասրահ, ելի պետական բյուջեի միջոցների հաշվին։ Եվ ինչն է հետաքրքիր, որ մեր վիճակագրությունը ցույց է տալիս, որ այս ծրագրին 1-2 անգամ մասնակցած երեխաները հետագայում իրենք իրենց նախաձեռնությամբ այցելում են դասական երաժշտության համերգի։ Մենք մշակութային քաղաքականության առումով շատ մեծ խնդիր ունենք թանգարանների կառավարման առումով, որովհետև մեր երկրում կան թանգարաններ, որոնք ունեն շատ մեծ թվով հաճախորդներ, այցելուներ, եւ կան թանգարաններ, որտեղ օրը տարվա ընթացքում շատ քիչ մարդիկ են մտնում։ Եվ մենք պետք է հասկանանք, թե ինչպես պետք է կառավարենք այս process-ը։ Եվ իհարկե համապատասխան խորհրդատվությունը, օգնություն, աջակցությունը, այս թվում նաև մշակութային ենթակառուցվածքների կառավարման առումով շատ օգտակար կլինի, մանավանդ որ մենք հիմա այս տարի տուրիզմի եւ նաեւ մյուս տարի տուրիզմի, նախորդ տարին նույնպես ունենք տուրիզմի շատ մեծ աճ ունենք, շատ մեծ չէ, բայց այս տարվա 10 ամիսների կտրվածքով 14.4% տուրիզմի աճ ունենք, եւ այդ տուրիստները մեզ հնարավորություն են տալիս, որ մենք մեր մշակույթը սկսած Քարահունջից ավարտված մեր մինչև տաճարներ, ազգային պատկերասրահ, թանգարաններ նորովի ներկայացնենք, բայց իհարկե դրա համար պետք են մարդիկ, ովքեր ունեն համապատասխան ավելի լավ հմտություններ, եւ ձեր աջակցությունը շատ կարևոր կլինի։ Նաեւ խնդրում եմ ուղղակի ձեր կոորդինատները փոխանցեք մեր թիմի ներկայացուցիչներից որևէ մեկին, որպեսզի հետագայում ավելի կոնկրետ ծրագրեր հնարավոր լինի իրականացնել։ Շատ շնորհակալ եմ։
տեղեկացրեցի դուք մեզ извините ви ви член армянский общины христианин ви член армянский общины христианин լավ թողենք թող հարցը Я видеоблогер от Атапулайн. Я из Азербайджана, но блоги мне много знают в нашей стране. Вы как демократ, скажите, пожалуйста, вот весь мир... Пожалуйста, подойдите. Может, кто-то снимет, я тоже снимаю. Давайте. Подойдите. Весь мир признал геноцид азербайджанцев со стороны армян. Ну, когда это прекратится? Надо прекратить. Пожалуйста, уважайте. Пожалуйста, прекратите, умоляю вас, прекратить надо эту войну. Нам эта война не надо. Мы хотим демократию, мы хотим свою родину, землю. Освободите нашу землю, пожалуйста, господин министр. Еще и хочу сказать, вы думаете, вы... Освободите нашу землю. Пожалуйста, он демократический человек. Пожалуйста, скажите, пожалуйста, да? Да. У Ильхам Алиева 10 миллионов тоже герои, как мы борьбе с Ибрагимом, Ибрагимов мы борьбе, и как Мамед Асадова. Нам надо мир, надо, вы, Саркисян тоже пришел, ничего не сделал, Кочарян тоже, вы тоже этой практикой продолжайте. Нам надо мир, мир, освободите нашу родину, что я пошел видеть свою Ходжалы, видеть свою Шушу, Карабаху. Шабдан, во-первых, я хочу констатировать, что вообще и в теории, и в практике невозможно представить, что как армянин зашел в такое мероприятие Азербайджан. Почему его друга взяли? Позовите его сюда, взяли наш телефон. Вы же демократ. Позовите его, вы же демократ. Пиздите, пожалуйста. Позовите моего друга, вы же демократ. Позовите министра, вы же министр. Позовите его, пожалуйста, вы же демократ. Ура, гнацелинка, то хэдга, то хэдга, хэдга. Да. Да, я гарантирую вас, вашу... Жорджан, ханги, стели, ханчмен, болует на стек. То хэдга, то хэдга, то хэдга, то хэдга. Во-первых, давайте констатировать, что невозможно представить, что армянин... Вы позвольте ответить на ваш вопрос, да? Вы уже закончили, да, ваш вопрос? Извините, вы закончили ваш вопрос? Нет, давайте, сделайте паузу. Я хочу вам это представить, Дильгаму, Шахпазу, что освободите... Сделайте паузу. Позвольте ответить на ваш вопрос. Я хочу констатировать, что это факт, что вы, азербайджанец, вошли в армянскую церковь, где находятся армяне, и вы задали вопрос премьер-министру Армении. Я хочу констатировать, что это невозможно представить, что армянин имел возможность зайти в мероприятие, на встречу, где участвует президент Азербайджана. Задал бы ему вопрос. Это во-первых. Во-вторых, вы сказали, что весь мир признал геноцид азербайджанцев. Это обыкновенная ложь. Потому что даже бывший президент Азербайджана Аяз Муталибов дал интервью газете, независимой газете российской, и это интервью есть, и сказал, что события в Ходжалу организовала азербайджанская оппозиция, чтобы организовать изменение власти, переворот в Азербайджане. В-третьих, я предложил, есть ханчумен. Не беспокойтесь, все нормально. В-третьих, я предложил формулу мира
президенту Ильхаму Алиеву. Я сказал, я первый лидер Армении, который заявил, что любое решение Нагорно-Карабахской проблемы должно быть приемлемо для народа Армении, для народа Нагорного Карабаха, для народа Азербайджана. Я предлагаю, что президент Азербайджана сделал такое же заявление, потому что это главная формула и платформа для мира, для стабильности в нашем регионе. В-третьих, как в 1988 году парламент, тогда назывался Верховный Совет на автономной области Нагорного Карабаха, использовал свое законное право на самоопределение. И после этого власти Азербайджана предприняли силовые попытки, чтобы взять законные права у Верховного Совета Нагорного Карабаха. После этого, как Азербайджан объявил о своей независимости от Советского Союза, так и Нагорный Карабах заявил о своем независимости от Азербайджана. И как Азербайджан стал независимым государством, так и Нагорный Карабах стал независимым государством, законно. Третье. После этого Азербайджан начал агрессию против народа Нагорного Карабаха. Вот вы говорили про Шушу, а из Шуши ежедневно бомбили мирное население Степанакерта. Ежедневно бомбили детей, бомбили женщин. И народ Нагорного Карабаха принял правильное решение, и он организовал самооборону. Я горжусь народом Нагорного Карабаха, что он сумел защитить себя. И те агрессивные выпады, которые организовали азербайджанцы, они поняли, что нельзя говорить с силой с народом Нагорного Карабаха. И я надеюсь, что были сделаны соответствующие выводы, и президент Азербайджана примет мое предложение и сделает заявление о том, что любое решение Нагорно-Карабахского конфликта должно быть приемлемо для народа Армении, для народа Нагорного Карабаха и для народа Азербайджана. Ну, у вас, мы сейчас, Джорджан, Мирёпе, Че, Мирёпе, Джогобр, Ханчруме, Вочми. Карабах есть всегда Азербайджан. Да. Все, я ушел. Спасибо вам. Да, у вас есть проблемы, пожалуйста. Да. Да. Безопасно, пустите. Джорджан, товек хангис мартик гена. Товек хангис гена. Джорджан, мэнг артен жамана кихантин. Айо, мэнг хима мят арогучун унэнг анэлу, бори тэто артен мэр жамана кэспару. Медзарко, баром варчабет, шнурагалэнг чэн мергайучан. Эр башками, ернаэв арифтун заэлу бор, жоговур кучэзи хартуму гэ, ебай хартун дэру, бадас хан дэру намар. Գավոտենք ձեզ համար, ասպատ ձեզ է դլամիշ։ Շնորհակալ եմ, շատ ժողովուրդ ջան։